Եղեռնի 100-երորդ ԱԼՍ-ի նվիրված միջոցառումների շարք կազմակերպվեց Վանաձորի մշակութային օջախներում։ Մասնավորապես Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնը, տնօրեն Հովհաննես Չախմախչյանի անմիջական նախաձեռնությամբ իդերներն էր բացել քաղաքի մտավորականների, արվեստագետների ու այն վանաձորցիների առջև, ովքեր ցանկություն ունեին մասնակցելու ցեղասպանության տարելիցին նվիրված միջոցառմանը։ Բացման խոսքով հանդես եկավ Արծվաշեն և Որդիներ հայրենակցական հասարակական կազմակերպության նախագահ Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան պետական համալսարանի դասախոս, պատմական գիտությունների թեկնածու դոցենտ Յուրա Ղուլյանը։ Ցեղասպանությունից 100 տարի անցել դատապարտել ոչռագործությունը նշանակում է ոչ թե բավարարում տալ մեր վրեժխնդրության ծարավին, այլ վերջապես հասնել արդարության հաղթանակին։ Օսմանյան կայսրությունում հայերի նկատմամբ իրականացված ցեղասպանությունը պատմության չավարտված գլուխն է։ Չավարտված այնքան ժամանակ, քանի դեռ ոչռագործ պետությունը չի առերեսվել իր պատմության հետ, իսկ հայերն էլ հատուցում չեն ստացել։ Յուրա Ղուլյանի ելույթից հետո ներկաները դիտեցին Աբգար դպիչ ներկայացումը Վահե Շահվերդյանի բեմադրությամբ։ Այն ներկայացնում էր հայերի կրած տառապանքներն ու տանջանքներով անցած ճանապարհը։ Օտարի հողում սրբի օրհնությամբ մռայլությունը հեք ճակատների միակ ապավեն, թե մեկը ուշասպարվել է ուստահությունը լքել է հոգին, ձեռքդ զորավոր կարկարիր նրան, թե մեկի հիշողությանը օտարի երկրում մշուշ է նստել, բարեգութ որդի թզոր արարքի, ծրիր մլարը տարապած հոգու, ու մորացության շղթաներն հանիր, բոլորին հասիր, արև անստվեր, որդիդ բարձրանի, նոր միայնի մոց, բոլորին տուրհած, բոլորին օջախ, նոր միայնի մոց։ Նույն օրը ցեղասպանության 100-ամյա տարելիցին նվիրված միջոցառում էր կազմակերպվել նաև Շառլ Ազնավուրի մշակույթի տանը։ Այստեղ Ստեփան Աղաջանյանի նկարչական դպրոցի տնօրեն Արսեն Ռաֆայելյանի նախաձեռնությամբ կազմակերպվել էր ցուցահանդես, ներկայացվել էր դպրոցի սաների շուրջ 100 աշխատանք։ Երեխաները իրենց պատկերացմամբ ի ցույց էին դրել դրվագներ ցեղասպանությունից, հայերի կրած զրկանքներից ու ներկայացրել էին գաղթի ճամփան։ Ցեղասպանությանը նվիրված հուշի երեկո էր կազմակերպել նաև Վանաձորի Խորովել երգի պարի անսամբլը։ Երեկոյի ընթացքում եղավ բեմադրություն, որտեղ Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Մայիս Սարգսյանը հանդես եկավ գաղթի ճամփան բռնած ծերունու ու կերպարով։ Մի խաչկարի տարապանք է սիրտ մաշեցնող, իրար դուրված ցավերի կայծակնային բռնկում է հոգեցոնց։ Բեմադրության սցենարի հեղինակը անսամբլի տնօրեն և գեղարվեստական ղեկավար Արմեն Ներսիսյաններ, գործիքային մասի ղեկավարներ Էլմիրա Կրոյան։ Հուշ երեկոյի ընթացքում իրենց ելույթով հանդես եկան նաև Խորովել երգի պարի անսամբլի արտիստները։ Արմեն Մկրտմյան, Լիլիթ Ջորջան, Միքի Հեռուստաընկերություն։